Շնորհակալություն։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարցս ուղղում եմ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին։ Հունվարի 13-ին մարտական դիրքից մշտական տեղակայման վայր գնալու ժամանակ վեգանական վատ պայմանների եւ ձնահյուսի հետևանքով զոհվել է ժամկետային զինծառայող Բենյամին Մանուչարյանը։ Պարոն Պապիկյան, ես ուզում եմ, որպեսզի հանրությանը ներկայացնենք առ այս պահը պարզաբանված հանգամանքները այդ դեպքի հետ կապված, նաև ծառայողական քննության արդյունքում ձեռք բերված տվյալները դեպքի հետ կապված։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալ եմ պարզաբանման հնարավորության համար։ Նախ, հարգելի հայրենակիցներ, նշեմ, որ յուրաքանչյուր դեպք դժբախտ պատահար ինձ համար անձնական դժբախտություն է և ծանր ցավ, և օգտվելով առիթից ուզում եմ նաև ցավակցել զինծառայողի հարազատներին դժբախտ պատահարի առիթով ու միևնույն ժամանակ կորստի համար։ Անդրադառնալով հարցին ու խնդրին, ես պիտի նշեմ, որ նախ դրա ամբողջական պատկերը կարող է պարզ դառնալ ծառայողական պատշաճ քննության արդյունքում և միևնույն ժամանակ քնչական գործողությունների արդյունքում իդերև կգան բոլոր այն խնդիրները, որոնք դարձել են պատճառ այս դժբախտ պատահարի։ Իհարկե խնդիրն ունի երկու կողմ, մեկը դա բնական պայմաններն են։ Ես պիտի նշեմ, որպեսզի հանրությունն իմանա, վերջին 10 օրվա ընթացքում շատ բարդ, երբեմն անտանելի եղանակային պայմաններ են բարձր լեռնային հատվածներում։ Այս պահին մենք ունենք 200-ից ավելի դժվարամատչելի դիրքեր, ըստ էության կարելի ասել փակ, որոնք ամենօրյա ռեժիմով բացվում են, սակայն եղանակային պայմանների բերումով դրանք մշտապես փակման ենթակա են բքի և ձնահյուսերի պատճառով։ Եվ պիտի նշեմ նաև, որ սրանցից զատ կան նաև դժվար հասանելի ուղություններ։ Նշեմ նաև, որ մենք ունենք շուրջ 1 տասնյակի հասնող դիրքեր, որտեղ բոլոր տիպի եղանակային պայմաններում, այդ թվում նաև ամառային ամենատաք շրջանում, մեքենայով հնարավոր չի հասնել այդ դիրքերին, այսինքն ուզենք թե չուզենք, զինծառայողների տեղաշարժը մինչև այդ դիրք և նաև սննդի հասցնելը իրականացնում ենք հետիոտն կամ այլ մեխանիզմներով, դրանք պայմանավորված են տվյալ դիրքերի աշխարհագրական դիրքով։ Շատ կարևոր է այստեղ նշել, որ մենք գործունենք վերջին 3 տարվա ընթացքում ձևավորված առաջնագծի հետ, որտեղ ոչ բոլոր ուղություններն են մեզ հայտնի որպես պոտենցիալ ձնահյուսքերի ուղություններ։ Իհարկե անվտանգությունն ապահովելու համար մեր կողմից մշտապես իրականացվում են և պայթեցման աշխատանքներ, և կանխարգելիչ աշխատանքներ, բայց ունենք իրավիճակներ, երբ բնությունը անկանխատեսելի է։ Իհարկե այս խնդրի, այս պրոբլեմի դիպվածի հիմքում կա նաև պատշաճ պարտականությունները կատարելու մեջ թերացումներ։ Ես անուններ և պաշտոններ բնականաբար չեմ հնչեցնի, բայց պիտի նշեմ, որ չի կարող սա չունենալ պատասխանատուներ, բայց ինչպես նշեցի, սա կարող է իհայտ բերել միայն պատշաճ քննությունը։ Միայն կարող եմ ասել հետևյալը, որ ակնհայտ է, որ գոնե վերադաս հրամանատարության կողմից առկա են այդ օրերի համար գրավոր հանձնարարականներ որևէ տեղաշարժ չիրականացնել։ Նշեմ, ներողություն, ավարտվել էր ուղղակի։ Ներողություն, եթե կարձական։ Չէ, ավարտեք, պարոն Պապիկյան։ Դե որոշեք ձեր մեջ հիմա ես։ Արձական, խնդրեմ։ Խնդրում շարունակի։ Շնորհակալություն։ Նշեմ, որ վերադաս հրամանատարության, կորպուսային հրամանատարության կողմից կան գրավոր հանձնարարականներ այդ օրերին որևէ տեղաշարժ չկատարել։ Ավելին ասեմ, հատուկ բանակային կորպուսի տարածքում այդ օրը մենք ունեցել ենք 5 զինծառայող, ում ծառայության ժամկետը
ավարտվել է, սակայն եղանակային անբարենպաստ պայմաններով տվյալ զինծառայողների 4-ը շարունակել են մնալ իր դիրքերում եւ միայն 2 օր անց է հնարավոր եղել նրանց իջեցնել դիրքերից եւ պատշաճ զորացրել տուն։ Այս դեպքի առնչությամբ ես կարող եմ ուղղակի տեղեկատվություն տալ այն մասին, որ կա վարկած, ու այդ վարկածը բավականին հիմնավոր է, որ շատ է եղել արտաքին ճնշումը։ Եվ պետք է հորդորեմ նաև մեր քաղաքացիներին, հարազատներին, բոլոր զինծառայողների, բոլոր պարագաներում զերծ մնալ զինված ուժերի սպաների նկատմամբ անհարկի պահանջների, ստիպողական կամ զգայական վարքագծով նրանց ստիպել, որ կատարեն պարտականություններ, որոնք իրավունք չունեն կատարել։ Եղել այնպես, որ մի խումբ հատուկ տեխնիկայի միջոցով գնացել են թառաջ զինծառայողին, սակայն եղանակային պայմանները թույլ չեն տվել, որ նրանք մոտենան դիրքին, զինծառայողը եկել է նրանց ընդառաջ, բայց ձնահուսքի բերումով տեղի ունեցել այն, ինչ տեղի ունեցել։ Այսքանը կարող եմ ներկայացնել այս պահի դրությամբ։ Շնորհակալ եմ։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար պարոն Սուրեն Պապիկյանին։ Պարոն Պապիկյան, այս հարցի շուրջ, որ պետք է բարձրացնեմ, 1-2 անգամ մենք զրուցել ենք, եւ ես կարծում եմ, որ զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում բաց կա, որը պետք է մենք համատեղ ուժերով հարթենք։ Խնդիրը ինչի մասին է։ Այդ օրենքում բանակից ազատվելու հիմքերում թվարկված է նաեւ հետեւյալ դրվագը. Այն 18 տարին լրացած քաղաքացիները, ովքեր ընդունում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և իրենց սկզբնական երկրում անցել են զինվորական ծառայություն 12 ամիս կամ այլընտրանքային ծառայություն 18 ամիս, նրանք ազատվում են զինվորական ծառայությունից։ Բայց կա մի կատեգորիա, պարոն վարչապետ, նաև ձեր ուշադրությունն եմ հրավիրում այս հարցի վրա, կա մի կատեգորիա, ովքեր ոչ թե 18 տարեկանից հետո են ընդունում Հայաստանի քաղաքացիություն, այլ անչափահաս տարիքում տարբեր հանգամանքներով։ Այդ մարդիկ ինչ-որ պատճառով ընդունել են հայ քաղաքացիություն, պահպանելով իրենց սկզբնական երկրի քաղաքացիությունը, մշտապես բնակվել են այդ երկրում, ապրել են, սովորել են, ծառայել են այդ երկրի զինված ուժերում մեր օրենքով սահմանված ժամանակահատվածով, բայց երբ որ 18 տարի լրացել է, մեխանիկորեն հայտնվել են Հայաստանի Հանրապետություն քրեական հետապնդման մեջ։ Եվ այդ մարդիկ կամ պետք է միացել Հայաստանում ծառայեն, կամ պետք է քերորեն հետապնդվեն կամ ստիված չմտնեն Հայաստանի Հանրապետություն։ Ես կարծում եմ, որ այս հարցի լուծումը կա, պետք է գտնվի, ես առաջարկներ ունեմ և խնդրում եմ քննարկում կազմակերպել և այս հարցի լուծումը գտնել, որովհետև չենք կարող մարդուն 2 անգամ ծառայել տալ կամ անհարգի քրեական հետապնդման ենթարկել։ Պետք է գտնել լուծումը, որը կա, և խնդրում եմ այս հարցի վերաբերյալ ձեր մտածումը, պարոն Պապիկյան։ Հարցին կարձագանքի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Թորոսյան։ Իմ նախնական դիրքորոշումը ցավով պիտի նշեմ, որ բացասական է, բայց իհարկե մենք միշտ բաց ենք քննարկման, որովհետև որպեսզի ամբողջությամբ և խորությամբ հասկանանք խնդիրը և նաև ձեր առաջարկության բովանդակությունը, անհրաժեշտ է ունենալ բովանդակային քննարկում։ Պաշտպանության նախարարությունը պատրաստ է այդ քննարկմանը, բայց ես կուզենամ նաև հնչեցնել, որ առաջին հայացքից անարդար թվացող այդ խնդիրը ինքը ունի մեծ պոտենցիալ նաև նոր հնարավորություններ ստեղծելու զարտուղի ճանապարհներով Հայաստանի Հանրապետության առաջ պարտքը կատարելու պարտավորությունից, ինչը ինձ համար ակնհայտ տեսանելի է, եթե քննարկման ժամանակ դուք կներկայացնեք փաստարկներ, որը հիմնավոր կլինի, մենք սրա շուրջ կարող ենք զրույցը շարունակել։ Այս պահի դրությամբ ես հասկանում եմ, որ շահառու խմբի մասին եք խոսում, բայց միևնույն ժամանակ հիշեք, որ այսօր բազմաթիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ իրենց զավակներին X տարիքում դարձնում են այլ երկրի քաղաքացի, որի արդյունքում նրանք ազատվում են մեր երկրի առաջ իրենց ունեցած պարտավորություններից, սակայն օգտվում են բոլոր արտոնություններից։
Եվ ըստ այդմ ես համարում եմ, որ խնդիրը ունի նաև բացասական պոտենցիալ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան։ Մենք բոլորովին տարբեր բաների մասին ենք խոսում։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք իմ ձևակերպմանը։ Սկզբնապես այլ երկրի քաղաքացի եղած, այդ երկրում ծնված մեծացած, հանգամանքների բերումով անչափահաս տարիքում հայրաքաղաքացիություն ստացած, բայց իր սկզբնական երկրում ապրած եւ ծառայած մարդու մասին է խոսքը։ Այնինչ դուք ասում եք, շատ ճիշտ եք ասում։ Մինչև 14 տարեկան երեխուն գրանցում է ցանել, փախցնել, 27-ը լրանա հետ բերել, մենք այս օրերին այս նստաշրջանում երկար ենք խոսել այդ թեմաների մասին։ Բայց իմ առաջարկած կատեգորիան որևէ ընդհանուր աղես չունի ձեր մտահոգությունների հետ։ Դրա համար անհրաժեշտ է ընդամենը խորքային քննարկում, որը ես որին այդպես էլ ես չեմ կարողանում հասնել։ Եվ ես խնդրում եմ ձեզ, կսպասեմ ձեր հրավերին կամ նախարարության համապատասխան ստորաբաժանումների, բայց խնդրում եմ առաջիկա կարճամետներում, որովհետև դա ահագնացող խնդիր է դառնում մեզ համար։ Սիրով կհրավիրենք, ուղղակի ձեր ակնկալիքը մեր համաձայնությունն է, մենք չենք կարող այս փուլում համաձայնվել, չեմ բանավիճի հիմա, կհանդիպենք, խոսենք, շնորհակալ եմ։